Կամերային թատրոնը օրեր առաջ մեկնել էր Թեհրան Ֆաջր 4-րդ միջազգային փառատոնի շրջանակներում հունվարի 29-ին հանդես գալու Համլետ ներկայացմամբ։ Երեք համացանցում տեղեկություն էր տարածվել այն մասին, որ Իրանում տեղի ունեցած պայթունավտանգ իրադարձությունների հետևանքով դերասանների հետ կապն ընդհատվել է։ Չնայած նրան, որ ռեժիսոր Արշալույս Հարությունյանը հայտնել էր, որ նրանց հետ ամեն ինչ նորմալ է, փաստն այն է, որ դերասանները կապի խնդիր այնուամենայնիվ ունեցել են։ Star News-ը նկատել է, որ միայն այսօր Հայաստան վերադառնալուց հետո Լուիզա Ներսիսյանը, Զիրոյանը, Ռաֆայել Երանոսյանը եւ այլ դերասաններ իրենց էջերում կիսվել են Իրանում անցկացրած ուրախ ժամանցի կադրերով։ Առաջարկում ենք դիտել դրանցից մի քանիսը։ Աշխատանքը նորը սկսված է քան, գնացել աշխատանք։